Շնորհակալեմ, պարոն նախարար, ոլորտը շատ լայն է և հարցադրումները շատ են իհարկե, ժամանակի սղության պատճառով ես երկու հարցի անդրադառնամ, առաջինը դա գիտելիքահեն տնտեսության կառուցման ուղված նպատակադրումն է, որը չափազանց կարևոր է և բխում է կառավարության ծրագրից, ինչպես է գնահատում առասարակ ինչ է արվել և ինչ աննախանշվում անել է սուղությամբ և ինչպես կգնահատեք այս պահի դրությամբ արդյունքները, ունենք արդյունքներ թե ոչ, և ինչպիսի ցուցանիշներից ելնելով պիտի դա գնահատենք ձեզ, դա առաջին, երկրորդը, ես կարծում եմ, որ արտակարգ դրության պայմաններում կորոնավիրուսով պայմանավորված մեր տնտեսավարողների, բիզնեսների թիկունքին կանգնող թիվ մեկ պաշտոնատար անձը պիտի լինեք դուք, ուզում եմ հասկանալ, որքանով եք արդյունավետ գնահատում այս պահի դրությամբ, տուժած, առաջնահերթորեն տուժած ոլորտների, բիզնեսներին, տրամադրված աջակցությունը արդյունավետ եք գնահատում, թե ոչ, բավարար եք գնահատում, թե ոչ, որքանով արդյունավետ առասարակ այդ վարկային ծրագրերը, որոնք իրականացվում են, և արդյոք համարում եք, որ դա է, որ խնդիրը լուծում այս սուբյեկտների, և ամենակարևոր վերջին հարցադրումս, ձեր անձնական դիրքորոշումն է ինձ հետ արգրում, այդ տնտեսարող սուբյեկտների հարկային արձակուրդներ տրամադրելու հարցում, դուք ինչ դիրքորոշում ունեք առասարակ, առաջնահերթ տուժած ոլորտների տնտեսավարողների։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցերի համար։ Գիտելիքային տնտեսության մեր կարծիքով առաջին չափումը կախված է նրանից, կամ դրա ցուցիչը այն է, թե կազմակերպությունները որքանով են տեխնոլոգիապես զինված, որովհետև արդյունաբերության մեջ և ոչ միայն արդյունաբերության մեջ կախված տեխնոլոգիաների օգտագործման ինտենսիվությունից ձևավորվում են գիտելիքներ։ Երկու եղանակ կա գիտելիքը տնտեսություն բերելու։ Մեկը զարգացնում են գիտություն, ինտեգրում ենք գոյություն ունեցող արտադրություններին, կամ վաճառում ենք այդ գիտության պրոդուկտը համաշխարհային մասշտաբում, և մենք գտնում ենք, որ այդ ուղղությունը շատ արժեքավոր է, բայց պետք է շարունակի ապրել ինքնուրույնաբար։ Այսինքն այն գիտելիքը, որ ձևավորվում է Հայաստանում կամ տեխնոլոգիական կլինի դա իր լուծումներով, պարտադիր չի, որ դրա լուծումը այդ լուծումների պահանջարկը հենց ներկայացնեն հայաստանյան արդյունաբերության կազմակերպությունները կամ ծառայություն ունեցող կազմակերպությունները։ Երկրորդ տիրույթը նա է, որ Հայաստանում գործող կազմակերպությունները պետք է ձգտեն օգտագործել աշխարհում եղած լավագույն տեխնոլոգիաները, և պարտադիր չէ այս դեպքում էլ, որ դրանք լինեն հայաստանյան արտադրության տեխնոլոգիաներ։ Մենք հիմա, քանի որ խոսում ենք մասսայական տնտեսության մասին, երկրորդի կիրառության շրջանակները շատ ավելի լայն են, քան առաջինի կիրառության շրջանակները։ Առաջինի կիրառության շրջանակների մասին բաց տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը հաշվետվության մեջ իր կխոսի, թե ինչ են անում այդ ուղղությամբ, որովհետև իրենք հատկապես այդ ուղղությունն են զարգացնում, ինչպիսի առաջարկ անել աշխարհին, մրցունակ առաջարկ տեխնոլոգիական լուծումների և մշակումների։ Մեր նախարարության տիրույթում առավելապես երկրորդ հատվածն է, մենք ինչպես անենք, որ Հայաստանում գործող կազմակերպությունները առավել լավագույն չափով ներդնեն նոր տեխնոլոգիաներ, նոր սարքավորումներ։ Գիտեք, որ դրա ամենագործուն եղանակը կառավարության գործիքակազմում հարկերից ազատումն է, մաքսատուրքից ազատում ենք, ավելացված արժեքի հարկը հետաձգում ենք գործնականում բոլոր տիպի սարքավորումների համար գրեթե, ասել ենք ավելացված արժեքի հարկը չենք վերցնում։ Արդյունաբերության զարգացման ռազմավարությունը մեր, որ հիմա քննարկումների մեջ է, նախատեսում է առանձնահատուկ կարգավորումներ, ներմուծման և արտահանման որոշակի մեխանիզմներում կազմակերպություններին հատուկ աջակցություն ցուցաբերելու ուղղությամբ։ Մասնավորապես, մենք մտածում ենք, մեկ օրինակ միայն կբերեմ, մտածում ենք, որ մասնավոր հատվածի յուրաքանչյուր կազմակերպություն միշտ չէ, որ գիտի, թե տեխնոլոգիական ցուցահանդեսները ամենաարժեքավոր որևէ ոլորտի վերաբերող որտեղ են։ Եվ այդտեղ իր մասնակցությամբ ու ներկայությամբ է, որ ինքը պետք է հասկանա ու գնահատի, թե ինքն իր արտադրության մեջ ինչ չի օգտագործում, որ աշխարհը սկսել է օգտագործել։ Մենք մտածում ենք, որ այդպիսի թիրախային աջակցություն պետք է ցուցաբերենք հայաստանյան տարբեր արտադրությունների, որ իրենց մասնակցությամբ որոշեն իրենց վերազինման հնարավորությունները և ծավալները։ Եվ եթե կարիք լինի ֆինանսապես աջակցել, նույնպես կարող ենք դա անել։ Սա մեկ օրինակ է։ Համապատասխանաբար ձեր հարցի պատասխանը գիտելիքահեն տնտեսության կայացումը իր կարևորությամբ, ես կարծում եմ, որ չափազանց կարևոր հարց եք տալիս, և մեր արդյունաբերության և տնտեսության զարգացման հիմքն է ընդհանրապես այդ հարցը, պետք է չափվի տեխնոլոգիաների կիրառության չափով, այսինքն մենք որքանով ենք լավագույն տեխնոլոգիաներն օգտագործում մեր արտադրությունների կամ ծառայությունների բնագավառում։ Ես կարծում եմ, ամեն ինչ եմ այլ թե չէ, կտուժած ոլորտի կազմակերպություններին աջակցելու համար, գիտեք, հնարավորը արել եմ, և ասեմ
Ինչու? Ամեն ոլորտից եկող կազմակերպություն հնարավոր է իր տեսանկյունից շատ օբյեկտիվորեն, կարծում է, որ իրենք շատ են տուժել և ամենամեծ ուշադրությունը պետք է հատկացվի հենց իրենց։ Կառավարությունը ավելի լայն թվով ոլորտների է տեսնում և ընդհանրացնում են հիմնական խնդիրները, որոնք որ ընդհանուր են բոլորի համար, և փորձում է իր ընդհանուր կարգավորումներով առաջնահերթ աջակցություն ցուցաբերել տենց ընդհանուր բնույթի խնդիրներ լուծելու, որպեսզի այդ ընդհանուր բնույթի մեկ կարգավորումը տարածվի հնարավորինս շատ ոլորտների և շատ թվով կազմակերպությունների։ Հիմա հարցնում եք, և ճիշտ եք հարցնում, ասում եք, արդյոք վարկային աջակցությունը պետք է լիներ առաջնահերթը, բայց մենք ինչ ենք ասել, մենք ասել ենք, որ եթե կազմակերպությունը հավատում է իր վաղվա օրվան, ինքը պետք է գնահատի, թե իրեն այս արտոնյալ միջոցները, եթե մենք հասանելի ենք դարձնում, ինչպես օգտագործի այդ միջոցները, որ ինքը հասնի վաղվա օրվան։ Այսինքն ինքը այսօր ունենալով ֆինանսական դժվարություններ և կարճաժամկետ առումով հիմնականում մեր հայաստանյան կազմակերպությունների դժվարությունը վերջին ամիսներում հենց դրանում է կայացել։ Մեկի մոտ մատակարարումներն են խզվել, մեկի մոտ վաճառքներն են խզվել, լոգիստիկ պատճառներով և տարբեր այլ պատճառներով, առաջարկի պատճառով, պահանջարկի պատճառով, և մենք ասել ենք, որ 3 տարով, մասնավորապես մեր 3 միջոցառումը փոքր բիզնեսի համար, աննախադեպ արագ և արտոնյալ վարկային ռեսուրսներ ենք առաջարկում։ Ինչի աննախադեպ, որովհետև սա միակ դեպքն էր վերջին տարիների իմ հիշողության մեջ, երբ որ մենք ասում ենք բանկային համակարգը ինքը չի որոշում այդ կազմակերպությունը վարկ տա թե չտա, ասել ենք, եթե կազմակերպությունը իրեն ցուցաբերել է որպես օրինապահ հարկ վճարող և օրինապահ վարկառու, այսինքն երբ որ վարկը վերցել վերադարձել է և երբ որ պետության առաջ հարկային պարտավորությունները ունեցել կատարել է, ապա իր 2019 թվականի շրջանառության 10%-ի չափով ավտոմատ եղանակով վարկային ռեսուրս ենք հատկացնում, որից 2 տարի ժամկետում ոչ մի տոկոսագումար վճարելու խնդիր ինքը չունի, որից առաջին 6 ամիսների ընթացքում մայր գումար վերադարձնելու խնդիր չունի։ Այսինքն մենք ձևավորել ենք այնպիսի ունիվերսալ աջակցության գործի, որից օգտվել են թվով 800 կազմակերպություններ, փոքր բիզնեսներ, հանրագումարով այսօրվա դրությամբ 9 միլիարդ դրամ այդ եղանակով տրված վարկային ռեսուրսներ 2 ամսվա ընթացքում հասցվել են մասնավոր հատվածին, որպեսզի նրանք կարողանան իրենց կարիքները գնահատելով հասնեն վաղվա օրվան։ Հիմա ճիշտ հարց եք տալիս, ասում եք, իսկ եթե դրամաշնոր տայիք, կարող է դա ավելի ճիշտ լիներ։ Ձեր հարցի չասված մասը ես այդպես եմ հասկանում, եթե դուք հարցականի տակ եք դնում վարկային լինելու նպատակահարմարությունը, ապա դրա մյուս ձևը աջակցության դրամաշնորը պետք է լիներ։ Մենք կարծում ենք, որ եթե կառավարությունը որոշի նույն պայմաններում դրամաշնորային հատկացում կատարի, այդ ֆիլտրը չի գործում, կազմակերպությունը ինքը, որ դրա շահառուն է ու ստացողը, ինքը չի պատասխանում ինքն իրեն այդ հարցին, այդ միջոցները իրեն օգնելու են վաղվա օրվան հասնելու համար, թե չէ, եւ եթե այդ ռեսուրսները այս պահին իրեն հասանելի դարձվեն, դարձյոք իր բիզնեսի շարունակականության ու իր ակտիվները պահպանելուն ուղված կարևոր արժեքավոր քայլ է լինելու։ Եվ մենք չենք ասում, որ մենք բոլոր ճիշտ հարցերի պատասխանները առեսօր գտել ենք, մենք շարունակում ենք հետևել ինչ պրոցեսներ են տեղի ունենում, ինչ փոփոխություններ է ապրում մասնավոր հատված, եւ չի բացառվում, որ առանձին ոլորտներում առանձնահատուկ կարգավորումների պահն էլ գա, բայց դուք լավ գիտեք, որ այս պրոցեսները դեռևս ընթացքի մեջ են, մասնավոր հատվածը դեռևս չի հաղթահարել այդ ճգնաժամից դուրս գալու ժամանակահատվածի շոկը, և երբ որ մենք արդեն հասնենք այն կետին, երբ որ պետք է քննարկենք, թե կազմակերպությունները ոնց պետք է սկսեն վերականգնվել, հնարավոր է նոր լուծումներ գան իրենց համապատասխան առանձնահատկություններով։ Ես ինչ-որ բան բաց թողեցի, հարկային արտոնությունների հետ կապված քննարկել ենք, հենց առաջին օրից ենք քննարկել, և գիտեք, որ աշխարհում բազմաթիվ երկրներ այդ ճանապարհով գնացել են, այսինքն ասել են, որ առանց ընտրության բոլորին հետաձգում են հարկերը կամ ազատում են, բայց դրանք այլընտրանքային են։ Մենք ասել ենք, մենք չենք ազատել, մենք էլ ասել ենք, որ տալիս ենք 100% վարկ տար հարկերի հետ վճարի, այսինքն մեր կառավարության մոտեցումն այն է եղել, որ գիտեք, որովհետև կան տարբեր կազմակերպություններ, կազմակերպությունների մի մասի գործերը շատ բարդացել են, մի մասին էլ չեն բարդացել, նրանցը որ չեն բարդացել, հարկային արտոնություն տակ որ ինչ լինի, բա ով վճարի են հարկերը, որով պետք է աջակցություն ցուցաբերվի այն հատվածին, սոցիալական կամ տնտեսական, որը որ պետք է լինի խոցելի խմբում կառավարության աջակցության արժանացած կամ տնտեսական միավորը կամ քաղաքացին։ Դա է պատճառը, որ մենք գնացել ենք դժվար ճանապարհով, շատ դժվար ճանապարհով, որովհետև դու գիտեք, հասցեականության խնդիրը
լինում շարունակում է մնալ հիմնական քննադատության կետը։ Եթե դուք ընտրում եք թիրախներ, քննադատվում եք նրա համար, որ թիրախը երբեմն լավագույն ձևով չեք ընտրել։ Այո, այդպես էլ է հնարավոր, բայց մենք ձգտում ենք ճիշտ գտնել այդ թիրախները եւ ձգտում ենք եղած սահմանափակ ֆինանսական միջոցները առավելագույն արդյունավետությամբ հասցեավոր շահառուներին։ Արձագանքում եք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, մեկնաբանությունների համար։ Տեսեք, առաջին հարցի մասով՝ գիտելիքահեն տնտեսություն։ Շատ կարևոր հարցի մասին եք խոսում, այո, տեխնոլոգիական վերազինումը դեր ամենակարևորներից մեկն է, բայց այդուհանդերձ դա կարևոր ուղղություն է մարդկային կապիտալի զարգացման հետ մեկտեղ, արտադրողականության բարձրացման ուղղությամբ, եւ մյուս կարևորը, երբ որ մենք ասում ենք, արդյոք մենք հասան գիտելիքահեն տնտեսություն ունենալու նպատակին, որը թեև անվերջ նպատակ է եւ անընդհատ կատարելագործման կարիք ունի։ Մյուս ցուցանիշներից մեկը պիտի լինի այն, որ մենք պիտի հստակեցնենք, թե որ ոլորտների զարգացման մասին ենք խոսում, բացի տեխնոլոգիական վերազինումը, որ պիտի վերաբերվի արդյունաբերության, գյուղատնտեսության բոլոր ճյուղերին։ Այլ գիտելիքատար արտադրանք, արդյունքը որն է, որ մենք ուզում ենք մեր տնտեսությունը մասնագիտանա դրա մեջ եւ հնայի մեջ դրա կշիռը մեծանա եւ ցույց տալ նաեւ այդ ցուցանիշները։ Տեսեք, մենք առանձնացրեցինք այս ոլորտները եւ դրա ուղղությամբ ունենք փոփոխություն։ Տեխնոլոգիական վերազինման մասով հիշում եք անցած տարվա բյուջեի քննարկման ժամանակ, երբ որ բարձրացնում էի եւ քննադատություն էի հնչեցնում, որ շատ ավելի լավ է եւ կարեւոր է, որպեսզի ստեղ տեսնեին կոնկրետ նաեւ պետության կողմից աջակցության ծրագրեր տեխնոլոգիական վերազինմանը։ Այդ հարկային արտոնությունները, այո, կան, օգտագործվում են ՆԴՍ-ի հետաձգման հարցերը եւ այլն, այդուհանդերձ համարում ենք, որ դա բավարար չի, պետությունը կոնկրետ գործուն աջակցության ծրագրեր պիտի անի, որպեսզի նպաստի այդ վերազինման աշխատանքներին եւ նոր տեխնոլոգիաների ներդնմանը, լրացուցիչ գործիքակազմով, լրացուցիչ ներարկումներ կատարելով, լրացուցիչ ծրագրեր նախատեսելու միջոցով։ Այդուհանդերձ շատ ցանկալի է, որպեսզի տեսնենք նաեւ հնայի մեջ այդ կշիռների փոփոխության եւ հստակ կառավարության կողմից մատնանշվի, թե ինչի մասին ենք խոսելու եւ ինչպես ենք արդյունքները ցույց տալու հանրությանը։ Երկրորդ մասով միջոցառումների արդյունավետությունը։ Տեսեք, երրորդ ծրագիրը, այո, ես համարում եմ, որ այդ եղած ծրագրերի մեջ փոքր միջին բիզնեսին առաջարկվող ամենարդյունավետներից մեկն էր, բայց այդտեղ ինչն ենք միշտ քննադատում, երբ որ մենք ասում ենք, որ պետքա որ լինի բարեխիղճ, հարկատու եւ վարկառու, այսինքն մի հատ փոքր փչացված վարկային պատմություն, ուշացված հարկ, խնդիր եւ այլն, որը տարբեր պատճառներ կարող է ունենալ, հիմքեր հանդիսանում, որպեսզի տվյալ սուբյեկտները դուրս մնան աջակցության ծրագրերից։ Եվ ընդ որում ես ուզում եմ մենք եւս մեկ անգամ հիշեցնել, որ խոսքը գնում է տնտեսական սահմանափակման 1.5-2 ամիս տնտեսությունը փակ լինելու պայմաններում այդ սուբյեկտներին աջակցելուն։ Եվ աջակցելը նշանակում է, երբ որ նրանք գոյատևման խնդիր ունեն, նրանք չեն կարող ոչ թե հավատում իրենց ապագային, այլ իրենք չգիտեն ինչքան է տևալու, ինչքան է սահմանափակումը լինելու եւ արդյոք իրենց միջոցները բավարար են լինելու, որպեսզի նրանք գոյատևեն այդ ընթացքում։ Եվ այդ ընթացքում պետությունը, նայեք, փոխանակ ասի, ես հարկերը չեմ ուզում, հետաձգում եմ այս պայն, արցակուրդ եմ տրամադրում, ասում եկեք վարկ վերցրեք, որպեսզի իմ հարկը տաք։ Դառնվեց առնվազն գործընկերային հարաբերություն չի, եւ այստեղ է, որ ես համարում եմ, որ դուք որպես էկոնոմիկայի նախարար կռիվ տվել եք այս սուբյեկտների համար, պայքարել եք, համարել եք, որ այդ մարդկանց պետք է աջակցել, որտեղ վիրացվելության խնդիր կա։ Նրանք զգացել են այս սաղ ընթացքում, որ մեր նախարարը մեր թիկունքին կանգնած է, թեև չի բավարարվում բոլոր առաջարկները, չի ստացվում բոլոր այդ առաջարկները անցկացնել, բայց շատ կարևոր է, որ նրանք հավատան եւ տեսնեն, որ իրենց նախարարը իրենց թիկունքին կանգնած է, եւ արդյունավետությունը զուտ այդ գոյատևման խնդրի հարցի լուծման համար, այլ ոչ թե ապագային հավատալու խնդիրը սա է։ Ես ճիշտն ասած չեմ պատկերացնում, պարոն Խաչատրյան, ոնց կարող ասի ոչ, բայց խնդրեմ։ Չէ, ես ոչ ասելու մի եղանակ գիտեմ առնվազն։ Տեսեք, պարոն Խաչատրյան, իրականում տարբեր կարող են բնականաբար չափումները, բայց բոլոր փաստարկներով քննարկումներ եղել են, կարող եմ վստահեցնել։ Եվ ասացի, որ այլ ընտրանքային լուծումներ են եղել, մոտեցումները, հիմա դուք ճիշտ եք նշում, ասում եք, կարող է մի հարկային պատկարքապահությունը փչացրել է, դրա համար ինքը շահառու չի համարվել, բայց մենք մի քանի անգամ հենց այդ չափորոշիչը փոխեցինք։ Սկզբից ասում էինք, որ եթե մի անգամ ուշացրել է ու վարույթ է սկսել այդ ուշացման համար, ապա նա շահառու չի, ի վերջո մեղմացրեցինք, եկանք հասանք նրան, ասենք, եթե 2019 թվականի վերջի դրությամբ իր հարկային պարտավորությունները ընդհանուր առմամբ կատարել է, չհաշված են տեխնիկական փոքր անճշտությունները, որ կարող է մի տոկոսի սահմաններում լինեին, ապա մենք համարում ենք, որ օրինապահ հարկ վճարող է եղել։ Այսինքն, այդտեղ ենք բազմաթիվ քննարկումներով անցել, մեղմացրել, ընդլայնել եւ թույլ ենք տվել։ Ձեզ հետաքրքիր մի բան ասեմ, վերջին օրերի ընթացքում
դիմումները երրորդ միջոցառման զրոյացել են։ Այսինքն դա նշանակում է, որ կազմակերպություններից նրանք, որոնք որ կարող էին դիմել եւ օգտվել այդ գործիքից, առավելագույն չափով դիմեցին, էլ չեղավ մի կազմակերպություն, որը որ չիմացության կամ չգիտեմ ինչ պատճառով չի, այսինքն շատ ակտիվ ու հետո իջավ։ Ձեր հարցի հիմնական մասը, ես կարծում եմ, որ ես իմ պաշտոնից պահանջվող ամեն ինչ եմ արել, կարծում եմ, որ ես արել եմ բավականաչափ այդ տեսակետները պաշտպանելու համար։ Շնորհակալություն, թույլ տանք պարոն Ջանջուղազյան նույնպես պարզաբանի, հետո հաջորդը Անի Սամսոնյան։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Մոտ տպավորություններ, որ պարոն Խաչատրյանի կարծիքով ես դալիճում չէի, բայց ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ պարոն Խաչատրյան կռիվ տալու տեղ չի կառավարությունը։ Մենք հավասարակշիռ որոշումներ ընդունելու պահանջ ունենք և անհրաժեշտություն։ Եվ այն տեսակետը, որ ներկայացվելա բազմիցս ձեր բարձրացրած հարցի հետ կապված, շարունակում է մնալ և որպես դիրքորոշում ձևավորված, և առնվազն չեք հնչեցրել որևէ հակապաստարկ, որը կհիմնավորի հակառակի ճշմարտացիությունը։ Փորձեմ մանրամասնել։ Մենք ինչ ենք ասել։ Մենք ասել ենք, որ սկզբունքորեն դա որպես մոտեցում կարող է քննարկվել, բայց դրա ռիսկերը մենք ձեր հետ միասին կարող ենք կշռել, այսինքն մենք արդյոք վստահենք, որ դա լավագույն գործիքն է, չեղած կամ սահմանափակ հնարավորություններն օգտագործելով ամենալավ արդյունքին հասնելու համար։ Մեր կարծիքով ոչ։ Դուք չեք ասում, թե ինչու ոչ, երբ որ ասում ենք, որ այդ կարող է ձևավորվել արտոնության միջավայր, ինչպես ունենք նաև այսօր բնականոն վիճակում, մինչև համավարակը նույնիսկ մենք բազմից սանրադարձել ենք հարկային արտոնությունների հարցին, դուք էլ մեզ թվացել է առնվազն, որ մեր հետ համակարծիք եք առայն, որ հարկային արտոնությունները լավագույն գործիքը չեն, որ կարող է կառավարությունը կիրառել հասցեական թիրախավորված օժանդակության համար, հաշվի առնելով, որ այդ արտոնությունների առկայության հանգամանքը արդեն իսկ գայթակղություն է առաջացնում հարկ վճարողների մոտ տեղավորվել իրենց համար չնախատեսված միջավայրում, իրենց համար չնախատեսված հարկման ռեժիմի ներքո գործել, ինչը հանգեցնում է նաև որպես հետևանք, ինչի մասին մենք բազմիցս էլի խոսել ենք, օրինակ հարկային պոտենցիալի ոչ ամբողջությամբ իրացնելու իրավիճակին, այլ կերպ ասած հարկային ճեղք է առաջացնում։ Մենք բոլորս մեզ թվացել ամենայն դեպս, որ այս հարցում ունենք համարժեք ընկալում կամ գոնե միասնական, որ լավագույն գործիքը, դա իդեպ հայաստանյան ֆենոմեն չի, դա միայն Հայաստանում չի, որ գնահատվում է հարկային արտոնությունը ոչ լավագույն հասցեավորված որպես օժանդակության գործիք։ Բայց եթե կարծում եք, որ դրա կարիքը այդուհանդերձ կա եւս այդ քննարկումները նորից շարունակել, ապա որևէ խնդիր չկա, մենք էլի կարող ենք շարունակել, բայց պետք է լինի փաստարկ, թե ինչով ենք մենք համոզված, որ օրինակ այդ արտոնության առաջարկը շատ տեղին է եւ ճիշտ է, որպեսզի դրանից հնարավորություն ունենա օգտվել տնտեսավարման ԱԵՍ ոլորտում իր գործունեությունը կազմակերպող հարկ վճարողը։ Եթե մենք դրա բացատրությունը ունենք, ապա քննարկենք, բայց եթե չունենք, դուք տարբեր կողմերից եւ այս ամբողջ ընթացքում այդ հարցը ձևակերպում եք, բայց բովանդակությունը շարունակում է մնալ, եւ մեր վերած փաստարկն էլ այնա, որ այն ինչ որ քիչ առաջ պարոն Խաչատրյանն էլ ասեց, իսկ եթե իրականում հակառակն է տեղի ունեցել տնտեսավարողի համար եւ մյուսների համար միջավայրի դեպի վատ փոփոխությունը բերել է իրենց համար միջավայրի դրական փոփոխության, բայց իրենց համար էլ է այդ արտոնությունը կիրառելի լինելու, մենք չենք կարող գնալ այն ճանապարհով, որ տարբերակված սկսենք սուբյեկտ առ սուբյեկտ դատողություն անել, ասել սա ձեզ վերաբերում է, ձեզ չի վերաբերում, ձեզ վերաբերում է, ձեզ չի վերաբերում, հետևաբար հարկային արտոնությունը դառնում է, որ կիրառելի է եւ իր հետ առաջացնում է բազմաթիվ ռիսկեր։ Ես ընդամենը մի օրինակ բերեցի դրա հետ կապված, դրա համար մեր կարծիքով մենք հավասարակշռված որոշման ենք եկել, երբ որ ձևակերպել ենք մեր դիրքորոշումը այնպես, ինչի շրջան, ինչը որ հիմքը հանդիսացել այդ միջոցառումները նախագծելու և իրականացնելու համար։ Պարոն Ջանջուղազյան, շնորհակալություն, բերեք։